Եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթ ողջ լոռին Հայաստանը, կարելի ասել ողջ աշխարհը, մի տեսակ ապրում էր հայոց մեծյեղեռնի արձագանքներով, սուքում ու սուքակցում 1.5 միլիոն զոհերի հիշատակի արդիվ։ Հայտարություններ, պատարագներ, խորհրդարանների որոշումներ, երթեր, համերգները, բողոքի ակցիաներ։ Այնինչ տեղի ունեցավ վերջին օրերին աշխարհում և Հայաստանում, աննախադեպ էին իրենց զգացմունքայնությամբ, քաղաքական ու բարոյական նշանակությամբ։ Որքան էլ տարօրինակ թվա հայոց մեծ վշտի նկատմամբ աշխարհի ուշադրության կուլմինացիոն գործընթացն սկսվեց Քիմ Քարդաշյանի այցով, այնուհետև Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի կողմից Վատիկանում մատուցված պատարագ և եղեռնի դատապարտում։ Եվրախորհրդի ընդունած բանաձև և դատապարտում, Ավստրիայի խորհրդարանի կողմից բանաձևի ընդունում, Գերմանիայի նախագահի հայտարարություն, Սերժ Թանկյանի ղեկավարած աշխարհահռչակ ռոք խմբի Երևանյան ելույթ և իհարկե ծիծեռնակաբերդում տեղի ունեցած սուքո արարողություն։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարեդարձին նվիրված անցնող շաբաթվա ընթացքում և ապրիլի 24-ին Լոռու մարզում կազմակերպվեցին բազմաթիվ միջոցառումներ։ Հոգևոր դասի և թիմի ներկայացուցիչների, ինչպես նաև ազգաբնակչության մասնակցությամբ կազմակերպվել են սուքո կոչման երթեր։ Վանաձորից Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Վահան Քահանա Ազարյանի գլխավորությամբ կատարվել է նաև այցը Վանաձորի քրեա կատարողական հիմնարկ։ Վանաձորում հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շարքը մեկնարկվեց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցուց։ Հնչեցին եկեղեցու զանգերը։ Արժանապատիվ Տեր Վահան Քահանա Ազարյանի և թեմի հոգևոր դասի ուղեկցությամբ կազմակերպվեց ջահերով խաչված երթ դեպի քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Երթին միացել էին ոչ միայն քաղաքապետարանի և մարզպետարանի աշխատակիցներն, այլ կից գործող կառույցների ներկայացուցիչները։ Երթի մասնակիցներին համախմբել էր պահանջատիրության գաղափարախոսություն։ Դատարդությունն այսօրվա իր քայլով վառապացույցն է այն վճռականության, որ հայ ժողովուրդն ապրում է, և արդեն շուրջ մեկ դարը այդ վճռականությամբ էլ ապրում է, և շարունակելու է նոր բարձունքներ գրավելով և նոր ջահեր վառելով, նոր երթեր ամբողջ աշխարհում իրագործելով հասնելու իր նպատակին։ Կարողացանք և դիվանագիտական, և հոգևոր, նաև բարոյական հաղթանակի հասնել։ Սա եղել է ամբողջ հայության իղձը, ցանկությունը և արդար դատը, և այսօր գրեթե աշխարհի կեսը ճանաչեց հայոց եղեռնը, և մենք կարող ենք բարձրաձայն ասել, որ մեր պահանջը արդարացի է։ Բոլոր հարևանները, մեր բոլոր աշխարհի ներկայացուցիչները պետք է հասկանան, որ սա բոլորիս ցավն է, բոլորիս խնդիրն է։ Եվ սա այս եղանակի պայմաններում դուք տեսնում եք, ինչքան հոծ բազմություն կա, եւ այս հոծ բազմությունը ցույց է տալիս, որ մենք երբեք դա չենք մոռանում։ Խաչերթի հաջորդ օրն արդեն, չնայած յունարատ եղանակին, Վանաձորի հայքի հրապարակից վանաձորցիները շարժվեցին դեպի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Այս անգամ երթը գլխավորում էին Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ուրախալին այն փաստն է հատկապես, որ երիտասարդների շարքերն են ավելանում, և սա խոսում է այն մասին, թեկուզ 100 տարի անց մենք հիշում ենք և պահանջում։ Միջվարդանանց հետնորդներ փողային նվագախմբի ուղեկցությամբ Երագույնի շարասյունով երթն առաջ էր շարժվում, ոստիկանատան շարասյունը հատուկ հրահանգով աշխատում էր պահպանել խղաղ երթի անվտանգությունը։ Քանի որ դեռ հայը կա աշխարհում, Հայաստան աշխարհը կա, տարիներ անցնեն, դարեր անցնեն, միևնույնն է, վերքը խորն է, ծանր է, և մենք պարտավոր ենք հիշել և պահանջել, ասել, հիշում եմ և պահանջում։ Մեզ համար կապ չունի 100-ամյակն է, թե 90-ամյակն է, մենք սա միշտ տանելու ենք մեզ հետ, միշտ մինչև վերջ։ Եվ ես հուսով եմ, որ կգա մի օր, և մարդիկ, ովքեր որ չեն գիտակցում կամ գիտակցում են ինչ-ինչ արհեստական պատճառներով չեն ուզում ընդունել այս փաստը, մի օր դա կգիտակցեն և կընդունեն, որպեսզի այլևս բացառվի նմանատիպ հանցագործությունները մարդկության դեմ։ Շարունակվում է, շարունակվելու է աշխարհի բոլոր ժողովուրդների կողմից, աստիճանաբար հավատում են, որ ընդունվելու է, և Թուրքիան արդեն հետ քայլի իրավունք չունի, նա տեղ չունի, ինչքան էլ անպագորգոր, ինչքան էլ մեր ժողական քաղաքականություն վարի և անպագորգոր խոսի, դա հնարավոր չէ։ Եթե Էրդողանն էլ չանի, իրենից հետո եկողը անպայման կանի, որովհետև հայ ժողովուրդ, այսօրվա հայ ժողովուրդ, ինչպես ընդգծեց մեր նախագահը Սերժ Սարգսյանը, Թուրք ժողովրդին այսօր մեղադրանք չկա,
նա պետք է ամաչեն ծնկաչոք ներողություն խնդրեն իրենց նախնիների փոխարեն եւ դա տեղի ունենալու։ Սուրբ Աստվածածին եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ։ Պատարագիչն էր Տեր Օհան Ավագ քահանալու Սարարյանը։ Արդեն Սուրբ Աստվածածնում երթի մասնակիցները ծաղիկներ զետեղեցին սրբոց նահատակած պուրակում տեղադրված հուշարձանին, որը նվիրված է 1915 թվականի հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Նույն օրը Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Վահան քահանա Ազարյանի գլխավորությամբ այցելություն կատարվեց նաև Վանաձորի քրեակատարողական հիմնարկ։ Այստեղ տեղադրված խաչքարի մոտ քրեակատարողականին կցված Տեր հայրը կատարեց ոգեկոչման կարգ, որից հետո նրա գլխավորությամբ կալանավայրի աշխատակիցները և արարողակարգի մասնակից կալանավորները աղոտք բարձրացրեցին առաստված։ Ապրիլ 24-ին առավոտն Ալավերդում սկսվեց ցեղասպանության անմեղ նահատակների համար ոգեկոչման ու հիշատակի պատարագով։ Հարյուրավոր ալավերդցիներ են հավաքվել այստեղ աղոթելու և մոմեր վառելու անմեղ նահատակների հոգիների հանգստության համար։ 100 տարի առաջ հայ ժողովրդի դեմ իրականացված ոչիրը դատապարտող պաստառներով ու պահանջատիրության կոչերով եկեղեցու Բաքում են համախմբել Ալավերդու Միացյալ Ուսանողական խորհրդի անդամները, ովքեր ինձ այս նախաձեռնությամբ փորձում են լսելի դարձնել հայ ժողովրդի բողոքի ձայնը։ Ցեղասպանության 100-ամյա տարելիցն ասես համախմբման միասնական լինելու աղերս ունի, ու հայ ժողովրդի համար պատմական նշանակություն ունեցող այս օրերին ողջ աշխարհի հայերն ասես արյան կանչով են միաբանվել։ Ես այն մարդկանցից եմ, որ հավատում եմ, որ 100-ամյակով ոչինչ չի վերջանում, որովհետև վաղեմության ժամկետ գոյություն չունի։ Մի կրոն, մի լեզու, մի հավատ, որ հենց այնպես ասում էին, գուցե մեկը հասկանում էր, գուցե մյուսը չէր հասկանում, կամ յուրովի էին բացատրում, բայց այստեղ եղավ մի ամբողջություն, մի միտք, մի աղոթք, մի շատ դրական բան հայերի համար։ Նրդեղ նա այսպիսի մի խոսք ունի, ասում է, այն ազգը, որ սկում է իր անցյալը, երբեք ապագա չի ունենա, բայց իհարկե մենք պահանջում ենք, բայց չենք սկում երբեք։ Կարծում եմ, մեսօրվանից արդեն պետք է դադարեցնել այդ սուքը։ Ալավերդու անմեղ զոհերի հուշարձանում հազարավոր ծաղիկներ են խոնարհվում։ Այստեղ հնչած բոլոր խոսքերը սրբագործված նահատակների հոգիների համար են, հայ ժողովրդի հարատևության համար։ Սամվել Վանյան, Մերի Կոլոլյան, Լիլիթ Յոլչյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Աշխարհի տարբեր անկյուններում ապրող յուրաքանչյուր հայի արյանը մեծ ցեղասպանության ենթարկված նախնիների արյան մի կաթիլն է, նրա գենում անմահ է գեհենային դժողքը, որ արտահայտվեց մեծ եղեռնով։ Վանաձորում եղեռնի 100-ամյա տարելիցին ընդառաջ ցուցահանդեսի բացման ժամանակ ազգային արխիվի տնօրենը այսպես սկսեց իր խոսքը, ապա ներկայացրեց ցուցահանդեսի էքսպոզիցիան։ 50 փաստաթուղթ և 15 լուսանկար ցուցադրվեց Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Հայոց ցեղասպանության և հայ քաղաքականության վերաբերյալ 1915 թվականից արևմտյան և արևելյան Հայաստանում հայ ժողովրդի զանգվածային տարհանումներից ու կոտորածներից խոսեցին բանախոսները։ Հետո նաև սրիզող գնացած 2000 մտավորականների, որոնց միայն 1/3-ի մասին է հիշում պատմությունը, ապա քաղաքականների ու ողորմած մանուկների համար 7 մանկատների բացման պատմության անդրադարձ եղավ։ Ցուցադրության առանձնահատկությունը նրանում էր, որ այն նկարագրում էր Խարաքիլիսայի պատմությունը։ Պատմում է, թե գաղթականները, փախստականները, երբ 15 թվականին տեղափոխվեցին արևելյան Հայաստան, ինչպես նրանց ընդունեցին մեծ Ղարաքիլիսայում, ինչպես ստեղծվեց որբանոց, գաղթականներ երեխաների համար դպրոց, ինչպես էին իրականացում այս փախստականների նկատմամբ խնամքը։ Ցուցադրության ընթացքում խոսվեց նաև հետագա տարիներին առանց պետականության մնացած ժողովրդի ու հայոց հարցի տարբեր այդյաններում բարձրաձայնման մասին, եկեղեցիներում զոհերի հիշատակին պատարագների մատուցման ու դրանց արգելման մասին։ Գաղթական մանուկներին այդ տարիներին միանում են նաև տեղի որբերը։ Ազգային արխիվում պահպանվելու և ցուցադրության մեջ ներառվել էր նաև 1920 թվականին մանկատան 25,000 ստաների լուսանկարը Ֆրիտյոֆ Նանսենի հետ։ Մեր նպատակն է եղել ներկայացնել այն քաղաքները 1915-ից միջև 20 թվականը, որպես որտեղ երեխաների համար եղել են որբանոցներ։ Նաև պատմում է, որ 1918 թվականին, երբ թուրքերը մտան նաև մեծ Ղարաքիլիսա և այստեղ շարունակեցին ցեղասպանությունը, Ղարաքիլիսայի մոտ 7000 մարդ է սպանվել 1918 թվականին։ Ներկաները հնարավորություն ունեցան դիտելու ազգային արխիվի բացառիկ կադրեով ֆիլմ հայ ժողովրդի վերջին 100 տարիների պատմական եղելության վերաբերյալ։ Ինչպես իր խոսքում նշեց ազգային արխիվի տնօրենը, բազմաթիվ արժեքավոր փաստաթղթեր, որոնք չեն ընդգրկվել ցուցադրության ցանկում, թարգմանվում են տարբեր լեզուներով և շուտով հասանելի կլինեն նաև
ճապոներենով։ Իսկ ցուցադրված փաստաթղթերն ու լուսանկարները կմնան արխիվում որպես եղեռնից փրկվածների ու գաղթականների ապաստան, ու նաև Ղարակիլիսայի պատմության խոսուն վկաներ։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանում 100 տարի առաջ կատարված ոչիդի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող երկու նորակերտ խաչ քարոցվեց։ Մեկը հայ-ֆրանսիական բարեկամությունը խորհրդանշող Դեսինի պուրակում, մյուսը Ձորագետի կիրճում, որտեղ մեկ դար առաջ թուրք ասկերները գնդակահարել են Ղարակիլիսայի ճակատամարտի մասնակից գերեվարված հայ զինվորներ։ 1918 թվականին Ղարակիլիսայի ճակատամարտից հետո նահանջած հայ զինվորները Ալավերդի աղքյորփի Բոլնիս խաչեն ուղիով փորձում են հասնել Թիֆլիս։ Նրանցից 250-ը հասնում են Բոլնիս խաչեն, որտեղ գերմանական Եկատերինֆելդ գաղութ գնալու ճանապարհին գնդակահարվում և մորթվում են տեղացի թուրքերի կողմից։ Գերմանացի գաղութաբնակները և նրանց անվտանգությունն ապահովող կայզերական Գերմանիայի զինվորները կարողանում են փրկել նրանցից 75-ին, սակայն 2 օր անց տեղ հասած թուրք զինվորները գերմանացիներից պահանջում են հանձնել հայերին, ինչն իրագործվում է։ Հայ զինվորներին տեղափոխում են Ջալալ-օղլի թուրքական 5-րդ դիվիզիայի հրամանատար Մուրսալ Փաշայի մոտ, որը շուտով հրամայում է բոլորին ոչնչացնել։ Այս մասին տեղեկանում են 1918 թվականի նոյեմբերին մշակ թերթում տպագրված մի հոդվածից, որի հեղինակը Ջալալ-օղլեցի փաստաբան Լևոն Շահվերդյանն է։ Զինվորականներ, որոնք պայքարում են Հայաստանի համար, թուրքերը բռնում են և բերում են Ստեփանավան։ Ստեփանավանում նրանց վերցնում են, որից հետո այդ թուրքերի հրամանատարը ասում է, ես ձեզ քվոր չաճացնեմ, և իրոք բերում են Ստեփանավանի այդ ձորը, կապում են 4-4 հոգի, 2-2 հոգի, և սկսում են ճարցել, փշրել դրանաները։ Բոլոր գերի զինվորներին դաժանաբար սպանում են։ Միակ փրկվածը Սարգիս Ամիրխանյանն էր, որի պատմասն էլ հիմք է դարձել մշակի անդրադարձին։ Գնդակահարվածների համար փորված փոսը լցված է եղել դիակներով։ Սարգիսը կարողանում է դուրս գալ այդ դժոխային փոսից։ Նա թաքնվում է Ձորագետի կիրճի մոտակա քարանձավներից մեկում, սակայն գիշեր ու զոր նրա ակաժներում լսվում են փոսից եկող անմարդկային ձայներն ու հառաչանքները, որոնք քիչ-քիչ մարելով 4-րդ օրն արդեն իսպառ վերանում են։ Դրոխային փոսից հարություն առած հայը 13-որ ձորում կերակրվում է միայն բույսերով, իսկ 13-որ օրը բախտի բերմամբ հանդիպում է ձորով անցնող Ջալալ-օղլեցի փաստաբան Լևոն Շահվերդյանին, ում էլ պատմում է կատարվածի մասին և 4 օր անց Գյուլաքարակ գյուղում, որտեղ նրան թաքցրել էր փաստաբանը, մահանում, մեզ թողնելով այս ահասար սուր պատմության մանրամասները։ Լևոն Շահվերդյանն այս մասին վկայություն է ներկայացնում 1918 թվականի թուրքական ինտերվենցիայի առաջին հանրապետության կրած նյութական ու մարդկային կորուստները քննող ու գնահատող հանձնախմբին։ Ապա վկայություն նամակը նախ որպես հոդված 1918 թվականի նոյեմբերին տպագրվում է մշակ թերթում, ապա 1982-ին զետեղվում հայերի ցեղասպանությունը գրքում։ Այս նամակը զետեղված է նաև 1972-ին Հայաստանի պետական համալսարանի կողմից հրատարակված ուսումնական ձեռնարկում։ Գրեթե մեկ դար անց երկու գետերի խառնարանում հիշատակ զոհերի խաչքար է կանգնեցվել։ Խաչքարի ոցման կարգը կատարեց գուգարած թեմի առաջնորդը՝ Ստեփանավանի հոգևոր դասի մասնակցությամբ։ Արարողությանը ներկա են նաև Լևոն Շահվերդյանի որդին, 88-ամյա ռազմական բժիշկ պողկնդապետ Նապոլեոն Շահվերդյանը և թոռը Արտաշես Շահվերդյանը։ Կատարվեց ուխտը և այս զորում 75 սպանված մեր հայորդիների համար խաչքար դրվեց։ Ես շատ շնորհակալ եմ, հայ ժողովրդի մեջ շատ լինեմ, մեր ձորի, մեր Ստեփանավանի տարածքի ժողովրդին էլ շնորհակալ եմ նրա համար, որ այս խնդիրը բարձրացրեց իմ ընկերոջ Արտաշեսի պապան, այստեղ է ինքը նաև, իմ ընկերս, որ գտանք իր պապիկի գրած նամակը, այն ժամանակվա, որ այս զորում այդ բանը կատարվելա, և փաստը գտանք այդ գրքի մեջ։ Ձորագետի տուֆակերտ խաչքարի շրջակայքում, որի բարերարը գեներալ լեյտենանտ Միքայել Գրիգորյանն է, աջակիցը Ստեփանավանի քաղաքապետը Միքայել Ղարաքեշիշյանը, կկատարվի նաև խորհրդանշական ծառատունք, նվիրված ցեղասպանության 100-ամյա տարելիցին։ Կտնկվի 100 ծառ, 101-րդ տարելիցին կտնկվի ևս մեկը, և այսպես ամեն տարի Ձորագետի նահատակած պուրակում կավելանա մի ծառ, քանզի 100 տարի, թե 100 դար անց հայը երբեք չի մոռանա 1915 թվականը։ Մշակ թերթին հրապարակում է,
ինչպես բարբարոսություններով ամ մարդկային երկուտերով ոչացրել են հայ տղաներին, հայ զինվորականներին։ Դարձյալ վարպետ Նովայի ձեռքով կերտված ցեղասպանության 100-ամյակին նվիրված երկրորդ խաչքարը կանգնեցվում է Զորակետի կիրճի Ձախապնյա բռնկին գտնվող Դեսինի պուրակում։ Բազալտե խաչքարի բարերարը Սանկտ Պետերբուրգում բնակվող Հրաչյա Պողոսյանն է։ Բազալտե խաչքարի կողքին Վերեխոյանում ցեղասպանության 100-ամյակին նվիրված մեկ այլ հուշարձան՝ խաչպարը, որի հեղինակը արևմտահայ, սակայն Բեյրութում ծնված քանդակագործ նաև երաժիշտ ու բանաստեղծ Գրիգոր Մանուկյանն է։ Առաջին հայացքից կիսատ ու անգլուխ թվացող արցանները խաչի տեսքով կին և տղամարդ են, ովքեր Քրիստոսի պես տանջվել ու խաչվել են, բայց հարություն են առել և շարունակել ապրել, կյանք հարարել ու աշխարին ներկայացնել հայկական մշակույթն ու հայկական պարը, որ քանդակագործը կոչել է խաչպար։ Խաչքարի ոցման հանդիսավոր առաղողությանը մեծ ու փոքր Ստեփանավանցիներից բացի ներկային նաև մարզային իշխանությունները, հյուրեր Հայաստանի տարբեր բնակավայրերից և արտերկրից։ Խաչքարի ոցման կարգը կատարեց Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը։ Ապա 100 տարի առաջ կատարված ոչինչ իրենց շուրթերով և գեղարվեստական ելույթներով դատապարտեցին 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք հռչակված Ստեփանավանի պահանջատեր երիտասարդները։ Արիր, ապրիր, արարիր, Եղեռնից փյունիկված իմ հայ ժողովուրդ, թող այսուհետ գարուններդ չթյունեն, ապրիլներդ լինեն ոչ թե նահատակվելու, այլ ապրելու, արարելու ապրիլ, թող երկինքներդ լինեն լուրթ ու արևոտ, Հայաստան աշխարհ, երկիր հայրենի։ Այդ օրը ոցվեց նաև Գարգար համայնքի Սուրբ Հովհանես եկեղեցու բակում կանգնեցված խաչքարը, որը հենց համայնքապետի նվերն էր համայնքին։ Վերջին մեկ ամսվա ընթացքում մարզում 100-երորդ տարելիցի նվիրված 12 խաչքար տեղադրվեց։ Հիմնականում տեղադրվեցին այն համայնքներում, որտեղ չկային խաչքարեր, և Եղեռնի միջոցառումները անց ներկայացվում տարբեր վայրերում։ Հիմնականում ես համոզված եմ, որ այս խաչքարերի մոտ արդենից Եղեռնի նվիրված բոլոր միջոցառումները անց կկացվեն և ծաղիկների զետեղումը տեղի կունենա հենց խաչքարերում։ Սամվել Վանյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի Սպիտակ քաղաքում կազմակերպվեց Ծառատունգ նախաձեռնությունը Լոռու մարզպետարանին, որի ներկայացուցիչների անմիջական մասնակցությամբ էլ Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցու տարածքում ու քաղաքի արվարձաններում տնկվեց դեկորատիվ ծառերի 600 տնկի։ Ծառատունգին մասնակցում էին նաև Սպիտակի քաղաքապետարանի աշխատակիցները։ Սպիտակի քաղաքապետը կարևորելով Ծառատունգը նկատեց, որ նախատեսված է եկեղեցու տարածքը առանձնացնել ընդհանուրից, շրջապատելով այն ծառերով։ Ծառատունգի մասնակիցները նորվա հաճելի աշխատանքից հետո ներկա գտնվեցին Սպիտակի մշակույթի տանը կազմակերպված միջոցառմանը։ Քաղաքի թիվ 3-րդ դպրոցի հետ համատեղ մշակութային կենտրոնը կազմակերպել էր հուշ երեկո նվիրված հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Յուրաքանչյուր մարդու համար ոչ միայն հայ շատ կարևոր խորը իմաստ ունի, ծառը շատ երկար է ապրում, ծառը խնամք է սիրում, ծառը կարծես թե հավերժություն է խորհրդանշում, այսօրվա Ծառատունգն էլ նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյակին նույն խորհուրդն ունի, և այսպիսով նաև մենք փորձում ենք մեր հարգանքի տուրքը մատուցել 1915 թվականի մեծ Եղեռնի զոհերի հիշատակին։ 1915 թվականին Օսմանյան կայսրության կողմից հայերի նկատմամբ իրագործած տեղահանման ու ջարդերիական ատեսների զավակները թոռները ցեղասպանության մասին բազմաթիվ պատմություններ են լսել, որ իրենց հերթին փոխանցում են իրենց ժառանգներին։ Լոռին էլ զերծ չմնաց թուրքական ջարդերի արհավիրքից 1918 թվականի թուրքական ինտերվենցիայի ժամանակ։ Բացի այդ, մարզի 100-ից ավելի բնակավայրերում կոտորածներից մազապուրց հազարավոր հայեր են տեղավորվել, որոնց շառավիղներից շատերն էլ այսօր ապրում են մեր մարզում։ Մերի Կոլոլյանն է զրուցել ցեղասպանության ականատեսների ժառանգների հետ։
Արաքսիա Մարտիրոսյանի պապը, որ կարսում հայտնի է եղել իր մեծ կալվածքներով ու հարստությամբ, գալիս ու կնոջը հայտնում է ընտանիքի հարկադրաբար տեղափոխման լուրը։ Այրուկին ունեցվածքի մի մասը նաև կճուճով ոսկեղեն պահում են տանը, իսկ մնացած իրերը ու նաև հարստության մի մասը դասավորում սայլում։ Գաղթի ճանապարհն են բռնում Արաքսիա Մարտիրոսյանի տատի իր 3 երեխաների, նաև իր պապի եղբոր ընտանիքի 2 երեխաները, որոնց փրկելու ու հետագայում էլ նրանց մասին հոգ տանելու հոգսը Արաքսիայի պապը հանձնարարում է իր կնոջ, քանի որ երեխաները որբացել էին ջարդերի ժամանակ։ Գալիս են, տատս երես փոքր ալինում շալակինակապում, այդ իր աղջիկա ձեռքը բռնում ապինտ, այդ տղա երեխաներին էլ ասում է, փեշերիցս պինտ բռնեցեք, բայց չթողեք ինչ էլ որ էլի, ու թենց առաջ են գալի, արդեն առազնա, գետ ոչ ացնելու հնար կա, ոչ մի բան։ Վայ, ասում է, բարուրները, որ շպտում են այդ ջուրը, լցնում են ջուրը, հիվաններ կան ինքնուրույն ընկնում են ջուրը, ծերեր կան ինքնուրույն ընկնում են ջուրը, ասում է, առաջներուս ջուր, հետևներուս էլ սուր։ Երկարատև զրկանքների ու դժվարությունների միջով անցնելով Արաքսիայի տատը 5 երեխաների հետ հասնում է Գյումրի, երկաթուղով շարունակում է ճանապարհը, փորձելով հանգրվան գտնել ջարդերից մազապուրծ ու հրաշքով փրկված ընտանիքի համար։ Գալիս են մինչև Սանահին կայարան, հենց այստեղ էլ կանգ են առնում ու հաստատվում Աքորի գյուղում։ Ասում է, տատը մինչև կյանքի վերջին օրերն էլ սկում էր ամուսնու իր տան, իր օջախի ու հայրենիքի կորուստը։ Նիներ 2 տարի, մա ինչ մեծացել ենք, խելքը հասել, նորը զգում ենք, որ նա ինչ ասելիս էր, քելի լաո, քելի արթանք միրտուն, այդ բարերը ասում էր իրան, Նիներու մեջ։ 2005 թվականին Արաքսիայի ընտանիքը ստացել է իր պապի ապահովագրական խնայողությունները, որը հավասարապես բաշխվել է ընտանիքի զավակների միջև։ Սակայն նյութական կորուստները վերադարձնելով էլ կսկիցն ու վիշտը, որ Արաքսիան տեսել է իր տատի աչքերում, ասում է, որևէ կերպ փոխհատուցել հնարավոր չէ։ Ինքն էլ ցեղասպանության ժառանգ լինելով հիշում է ու պահանջում արդարության վերականգնում։ Ալավերցի Անժելա Սարուխանյանի նախնիները ևս կարսից են եղել։ 1915 թվականին ընտանիքը երիտ թուրքերի վայրագություններից փրկվելու համար բռնել է Գաղթի ճամփան, հաստատվել Սպիտակի տարածաշրջանի Սարալանջ գյուղում, ապա Թիֆլիսում։ Ասում է, հայրը Գաղթի ու իրենց կրած տառապանքների մասին երբեք չէր խոսում։ Փոխարենը իր վիշտը չէր դադարում թոռներին պատմել Անժելայի տատը, ով Գաղթի ճանապարհին երեխաներ էր կորցրել, անասելի տառապանքներ ու ցավ տեսել։ Գաղթի ժամանակ բարում է ձերքին աղելու, որպեսզի թուրքերը չարեբանկեն, չխլեն, աղջիկ երեխայա, ինքը իր կսկծից նետելա հրդեհի մեջ, ու դրանից հետո ինքը միջև դրունկները ծամեր ամունեց է, ընդունված է եղե, սկո նշան, ծամերը կտրեն, ինքը այդ ժամանակ կտրում է։ Անժելան Արևմտյան Հայաստանում չի եղել, բայց հպարտ է, որ հայրը կարսում է ծնվել, ինքն էլ արմատներով այնտեղից է։ Գաղթի ճանապարհը բռնած ընտանիքում 12 երեխա են եղել, ողջ են մնացել 5 միայն։ Անժելան հիշում է, որ կյանքի վերջին տարիներին իր հոր միակ երազանքը կրկին կարսը տեսնելն էր։ Ցեղասպանություն տեսած ընտանիքի ներկայացուցիչ Անժելան համոզված է, որ Թուրքիան օրերից մի օր անպայման ճանաչելու է ցեղասպանությունը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Այլ թեմաների մասին. Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության լոռումարզային փրկարարական վարչությունը տեղեկացնում է, որ այսուհետ լոռումարզում արտակարգ դեպքերի ժամանակ կարող եք զանգահարել ցանկացած հեռախոսից ֆիքսված շարժական լոռումարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն 911 հեռախոսահամարով։ Եթե նախկինում Հանրապետության մարզերի ահազանգերը ստացվում էին Երևանում, այսօր արդեն Լոռու մարզի տարածքից ահազանգելու դեպքում պատասխանում են անմիջապես լոռեցի փրկարարները։ 911 հեռախոսահամարը տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնի միացյալ հեռախոսահամարն է։ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանն ասում է, «Մեր մարզը Հանրապետությունում առաջինն է, որը կպատասխանի 911 հեռախոսազանգերին անմիջապես»։ Հանրապետությունում առայժմ առաջին մարզը մերն է, որ գործում է 911 ծառայությունը։ Ինչ է դա իրանից ներկայացնում։ Նախկինում 911, երբ որ հավաքում էին բջջային թելարային հեռախոսներից, հիմնում էին Երևան արտակարգ տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոն։ Եվ այնտեղից նոր որոշում էին, միջև զանգում էին, ռոպենները անցնում։ Իսկ մեծ ծառայության մեջ ռոպենները որոշիչ են։
Այն նման դեպքում աղետների ժամանակ կամ այլ աղետների հրդեհների ժամանակ, երբ որ մարդիկ չեն կարողանում կողմնորոշվեն կամ ասենք սխալ հասցե են տալիս։ Իսկ ինչ վերաբերում է Լոռու մարզի ճգնաժամային կառավարման հագեցվածությանը, ապա նախ նշենք, որ ճգնաժամային կառավարման կենտրոնը մարզում գործում է 2014 թվականի օգոստոսից։ Արթուր Չատինյանը նշում է, որ կենտրոն զանգերի թիվը օրական անցնում է 150-ի սահմանը։ Ճգնաժամային կառավարման կենտրոնը տեխնիկապես զինված է։ Ես զգուշացնում եմ մեր ազգաբնակչությանը, որ մի քանի օրից կգործի նաև այն համակարգը, որը կձայնագրի բոլոր հեռախոսա զանգերը, բոլոր խոսակցությունները հեռախոսով, բոլոր հեռախոսահամարները կգրանցվի։ Այսպիսով 911 տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման Լոռու մարզային կենտրոնն արդեն ունի ճգնաժամերի կառավարման ժամանակակից հնարավորություններ, որոնք էլ հնարավորություն կտան ցանկացած իրավիճակում արձագանքել օպերատիվ և արդյունավետ, և որ պակաս կարևոր չէ Լոռու արտակարգ իրավիճակում հայտնվածին առաջին օգնության կշտապի Լոռեցի փրկարարը։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Տաշիրի տարածաշրջանի Արցնի գյուղը սահմանամերձ է Վրաստանի Հանրապետության հետ։ Գյուղը նախկինում եղել է ադրբեջանաբնակ, հայտնի պատճառներով ադրբեջանցիները լքել են գյուղը և 1989 թվականին Արցնիում հաստատվել են Վրաստանից և Ադրբեջանից վերաբնակված հայ ընտանիքներ։ Այժմ գյուղն ունի 300 բնակիչ։ Մերի Կոլոլյանն է մի կերպ հասել Արցնի։ Արցնիում վերջին 3-4 տարիների ընթացքում գյուղի համար մի քանի կարևոր իրադարձություն է տեղի ունեցել։ 1989 թվականից, այսինքն գյուղի հիմնադրումից հետո, նման մեծածավալ աշխատանքներ գյուղում չէին իրագործվել։ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով 3 տարվա ընթացքում գյուղում հիմնանորոգվել են գյուղապետարանի ու դպրոցի շենքը, գյուղը նաև գազիֆիկացվել է, ապահովել խմելու ջրով։ Ամբողջ գյուղը գազիֆիկացված է, ով այսինքն հնարավորություն ունեցել տուն տանելու տարելա, իսկ մնացած ով որ ապրումա, ամեն տան մոտ գազ բերել հասցրել ենք, տուրբեն դրել ենք դե, ուզում ես քաշի տուն, չես ուզում արդեն իրագործնա։ Ջուր չունեինք, ջուր աղբյուրներից էինք կրեմ, ջրի գործներ ենք արել։ Խնդիրների մի մասը լուծված են, սակայն ամենագլխավոր խնդիրն Արցնիում ճանապարհների հարցն է։ Նորաշեն գնացող ճանապարհից գյուղը շուրջ 3 կիլոմետր հեռավորության վրա է, ճանապարհը գրեթե անանցանելի է։ Այդ պատճառով չի աշխատում նաև ավտոբուս, ինչն էլ առաջացնում է գյուղացիների դժգոհությունը։ Ճանապարհի ասֆալտապատման համար մեծ գումար է պետք, իսկ փոսալցման ու խճապատման համար ոչ այնքան, ասում է գյուղապետն ու հավելում, որ Լոռու մարզպետի հանձնարարությամբ կազմվել է ճանապարհի խճապատման եղանակով վերանորոգման նախահաշիվ, ծրագիրը սակայն պակաս արդյունավետության պատճառով չի իրագործվել։ Չեկան չափագրեցին, գծեցին, կազմեց մոտ 5-6 միլիոն դրամ։ Խճապատումը, ասենք այդ փոսալցումը, մարզպետ ասեց կաչակցեմ կանեն, ու իրոք ուզում էր աներ, բայց դե ինչ որ որպես մանր ծրագիր, որպես ոչ շահավետ, որ երկար չի դիմանա, այդ գումարը ստացեմ, պետությունը այդ ծրագրերը նորից անեց, ինչքան գիտեմ կառավարությունը։ Տենց էլ չստացվեց, բայց էլ ապրեմ, ձարի թափերը, պահանջումները, որ բարձրացակ, ասենք հետ իմ արժպետին իրավուժերով գրե դրել ուղարկել, որ գոնե մի քիչ հարթեցնեն։ Տրանսպորտ չլինելու պատճառով գյուղացիները Դաշտամիջյան ճանապարհով ոտքով գնում են Սարչապետ, այդտեղից էլ Տաշիր, Առևտրի կամ գյուղատնտեսական ապրանքների վաճառքի համար, իսկ տաքսիները գյուղ գալ կամ չեն ցանկանում, կամ էլ մեծ գումար են պահանջում։ Մեքենա չի գալիս գյուղում, ասենք Առևտրի բանի չի գալիս։ Ջրի, գազի խնդիրներ լուծվել են, մնացելա կարևորը ճանապարհ, ինձ համար է դա։ Ճանապարհ չկա, մտո միջով քնում ենք ընդը, ընդրեց ավտոբուսը նստում քնում գալնու։ Ինչ արա բազար, մի բան առանք բերենք տուն։ Ոտով գնում եմ 3 կիլոմետր, նոր ընդից մարշրուտն նստում եթե։ Ճանապարհ չկա գյուղում։ Ճանապարհների պատճառով գյուղացիները մեծ դժվարությամբ են հասնում քաղաք։ Այդ դժվարությունները կրում են նաև երեխաներն ու ուսանողները։ Տաշիրում որևէ խմբակ կամ երաժշտական դպրոց հասնելու համար երեխաները ոտքով հասնում են միջև հարևան Սարչապետ, այդտեղից էլ քաղաք, իսկ գյուղի ուսանողները նույնիսկ շաբաթ-կիրակի օրերին Արցնի գալ չեն ուզում։ Պատճառը կրկին վատ ճանապարհն է, տրանսպորտի բացակայությունը։ Գնացնեմ Կողի գյուղ, նստեմ Վարշուկա, գնացնեմ Կալնինո քաղաքում, էլի նկարչական եմ սովորել, շաբաթական երկու իրեք անգամ փոքր ժամանակ ոտով գնացնեմ, նկարչական եմ սովորել, մեկ Վանաձորում եմ սովորում, էլի ոտով գնում, հասնում ընդ նստում։ Ասենք դա շատ այդպես սախ կախված է գյուղի վիճակից, էլի որ գյուղում տաքսիս ասում արի գնանք մեր գյուղ, ասում է թանկ եմ ուզում, ասում խի, ասում է ճամփեքը վատա, որ գամ մի հատ բան ջարդելու, այս ոնց է դի առնեմ դնեմ վրան, դրա համար չեն գալի։
Թեև գյուղը սահմանամերձ է Վրաստանի հետ ու սահմանին չկան փշալարեր, այնուամենայնիվ Արձինիում սահմանային խնդիրներ չեն լինում։ Անասունների կամ մարդկանց սահմանը հատելու դեպքեր վաղուց չեն գրանցվում։ Վրացական կողմում տեղադրված է հսկիչ պահակակետ, սահմանը հսկվում է նաև հայկական կողմից։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ Սարչապետի մանկապարտեզը գործում է գյուղի դպրոցի շենքում։ Սովորաբար դպրոցում գործում են նախակրթարանները, սակայն քանի որ գյուղն ունի մանկապարտեզի կարիք եւ չկա մանկապարտեզի շենք, դպրոցի շենքում է տեղակայված նաեւ Սարչապետի մանկապարտեզը։ Գործում է 2013 թվականից։ Մանկապարտեզը վճարովի է, սակայն ընդամենը 2500 դրամ վարձավճարով չէ, որ գոյատևում է։ Աջակցում են բարերարներ, ինչպես սննդի հարցում, այնպես էլ գույքի ձեռքբերման։ Վերջերս մանկապարտեզում ստացել են նոր գույք, մահճակալներ, խաղալիքներ։ Լոռու մարզպետարանի կողմից ստանում են նաև մեթոդական ձեռնարկներ։ Մանկապարտեզը գործում է մեկ խմբով, հաճախում են նախադպրոցական տարիքի 32 երեխաներ։ 25 երեխա ճանապարհելու ենք դպրոց, 25-ն էլ կընդունենք 2010 թվի երեխաների, կընդունենք մանկապարտեզ։ Ալավերդի քաղաքում հայտարարված մաքրման եւ բարեկարգման միամսյակն ամփոփվեց ապրիլի 18-ին համակաղակային շաբաթօրյակով։ Մաքրվեցին ու բարեկարգվեցին նաեւ քաղաքի տարածքում գտնվող պատմական հուշարձանների տարածքները։ Մաքրման աշխատանքներին զուգահեռ շաբաթօրյակի նաեւ կանաչապատման աշխատանքներ իրականացվեց Ալավերդու քաղաքապետարանի կողմից։ Ալավերդու Ստեփան Շահումյանի անվան ավագ դպրոցի բարձր դասարանի աշակերտները հաղթանակի հուշարձանում ծառատունք իրականացրին։ Տնկվեցին խորհրդանշական 100 լորենիներ։ Ալավերդու քաղաքապետարանի կողմից ձեռք են բերվել նաև ծաղիկներ, որոնք տնկվեցին քաղաքի բոլոր պուրակներում։ Կանաչապատման մեծածավալ աշխատանքներ շաբաթօրյակին մեկնարկեց նաև դեռևս հիմնանորոգման ընթացքում գտնվող Էնգելսիս Բոսայգում, այստեղ տնկվելու են շուրջ 300 ծառ ու թուփ։ Հիմա արդեն նաև սեզոնի ձելելով, որ ծառատունկը բնականաբար ամեն եղանակի չի արում, ծառատնկման աշխատանքներն է սկսվել, 300-ից ավելի տնկի է տեղադրվելու կանադական հացենի, կիպարիս, սնձենի, վարդի թփեր, այլ բազմաթիվ թփածաղկատեսակներ։ Կուրթան համայնքը 2200 բնակիչ ունի։ Պետական դոտացիայի հաշվին գյուղապետարանից ֆինանսավորվում է գյուղի մանկապարտեզը, թանգարանն ու գրադարանը։ Համայնքի բյուջեն, սակայն, չի բավարարում գյուղում մի շարք խնդիրներ լուծել, որոնցից մեկը ջրամատակարարման ներքին ցանցի նորացումն է։ Նախորդ տարի գյուղապետարանի և Կարմիր Խաչի համատեղ ջանքերով նորացվել է շուրջ 1 կիլոմետր ջրագիծ, եւս 7 կիլոմետր ջրամատակարարման ներքին ցանցի հիմնանորոգման կարիք կա։ Համայնքի ներքին ցանցը պատկանում է լոռի ջերմուղին։ Երևի թե պրոբլեմ ամենտեղ կա, այնակ մեր մոտ չի սիստեմա գերմանական ծրագրով, գյուղ անազորով պրստեն կանսկենալ մեզ գյուղերը։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով 2 տարի առաջ վերանորոգվեց Նորաշենի մշակույթի կենտրոնի տանիքը, համայնքային բյուջեի միջոցներով էլ փոխվեցին պատուհանները։ Ամբողջ շենքի վերանորոգումը եւս հրատապ ծրագրերում է ընդգրկված։ Կազմված է նաեւ նախագծանախահաշվային աշխատանքների փաթեթը, ըստ որի վերանորոգումը կարժենա շուրջ 20 միլիոն դրամ։ Մինչև շենքի վերանորոգումը համայնքային բյուջեի միջոցներով բարեկարգվել է նաեւ մշակույթի կենտրոնի բակը, տեղադրվել են նստարաններ։ Գյուղապետ տակնկալում է, որ այս տարի կիրագործվի նաև շենքի ներսի վերանորոգման ծրագիրը, հատկապես վատթար վիճակում է գտնվում կենտրոնի դահլիճային մասը։ Խոստացել եմ, որ եթե մայիսի մեջ հրատապը լինի, անպայման առաջնահերթ կվերանորոգեն։ Ծաղկաշատ գյուղի բյուջեն բավարարվում է միայն գյուղապետարանի աշխատակազմի վարձատրությանը, սեփական եկամուտների հավաքագրման տարեկան պլանը կազմում է ընդամենը 2.5 միլիոն դրամ։ Գումարը 100%-ով հավաքագրելու դեպքում էլ գյուղում մեծ աշխատանքներ իրականացնել հնարավոր չէ, իսկ պետական դոտացիան կազմում է ընդամենը 3.5 միլիոն դրամ։ Գյուղը բարձր լեռնային է, թեև մայրուղուց հեռավորությունը ընդամենը 12 կիլոմետր է, սակայն վատ ճանապարհի ու հաճախակի քարաթափումների պատճառով երբեմն կտրվում է արտաքին աշխարհի հետ կապը։ Կարնան այս օրերին մեծ ու փոքր քարաթափումները ծաղկաշատի ճանապարհին սովորական երևույթ են։ Վերջերս ճանապարհին քարաթափման 2 խոշոր դեպք է գրանցվել, բարեբախտաբար 2 դեպքում էլ տուժածներ չեն եղել։ Եղելա, հեռախոսակապ չի ելել, լույս չի ելել, ճանապարհ չի ելել, թենց պահա ստացվել, որ ոչ կարացել ենք զանգենք, ոչ ճամփա, ոչ էլ թենց խնդիր ա ելել էլի։ Եվ մեր թողարկման վերջին տեսանյութը Հայաստանի Հանրապետության Ընկերների Ֆեդերացիան ապրիլի 22-ից 23-ը Լոռու մարզկենտրոն Վանաձորում կազմակերպեց մրցաշար, որը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի եւ համաշխարհային մեծ պատերազմի 70-ամյակին։
Հատկանշական է նաև, որ մրցաշարը անվանակոչվել է ԽՍՀՄ-ի կրկնակի հերոս Մարշալ Հովհաննես Բաղրամյանի անունով։ Գլխավոր մրցավար, միջազգային կարգի մրցավար Լովա Վարդանյանի տեղեկացմամբ մրցաշարին մասնակցում են 210 ուժեղագույն պատանի ըմբիշներ ոչ միայն Հայաստանի բոլոր մարզերից, այլև Իրանից, Վրաստանից և Ռուսաստանից։ Լովա Վարդանյանը նկատում է, այս մրցաշարը 30 տարվա պատմություն ունի։ Դեռևս խորհրդային տարիներին մրցաշարին մասնակցել են ԽՍՀՄ-ի բոլոր երկրների ներկայացուցիչները, սակայն այսօր մասնակից երկրներից մնացել են միայն 3-ը։ Բացի այդ, վերջին 5 տարվա ընթացքում մրցաշարն անցկացվում ոչ թե քաղաքամայր Երևանում, ինչպես նախկինում էր, այլև Հայաստանի մարզերում։ Լովա Վարդանյանի դիտարկմամբ այս կերպ շրջանների մարզիկներն ավելի շատ են ընդգրկվում մրցաշարում։ Մրցաշարում չեմպիոն դարձան Իրանից 1, իսկ Վրաստանից և Ռուսաստանից 3-ական պատանի ըմբիշներ։ Մյուս մարզիկներն արժանացան այլ մրցանակների տարբեր անվանակարգերում։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։